շատ օրենքներ այսօր որ ընդունվում են իրականում դրանք չեն արտահայտում հանրային սպասելիքը շահը այդ պատճառով նաև թղթի վրա են մնում ու իրական կյանքում չեն իրականացվում։ Հիմա փորձելու ենք նաև հանրային այն ուժը, որ կա կուտակված քաղաքացիական հասարակության կազմակերպություններում, նրանց ուսուցանելով փորձագիտական նոր որակական հարթության վրա այդ ամեն ինչը տեղափոխենք, որպեսզի կարողանան այն փորձագիտական մակարդակով մշակեն փաստաթղթեր, որոնք կարող է կառավարությունը կիրառել, ինչպես ասացի, այդ փորձը արդեն մենք հակակոռուպցիոն ոլորտում ունենք, երբ որ մեր մշակած բոլոր փաստաթղթերը ընդունվեցին, նույնիսկ օրենքը արդեն ապօրինի հաստատման քրեականացման մասին այդ օրենսդրական փաթեթը ընդունվել է, նախագահը ստորագրել է եւ հուլիսի 1-ից ուժի մեջ կմտնի։ Ես կարծում եմ, որ այդ առումով ուժեղացնելով քաղաքացիական հասարակության այս ներկայացուցիչների կարողությունները, ունակությունները, դուք կօգնեք նաև պետական մարմիններին դել։ Նաև պետական մարմիններին այն առումով, որ պետական մարմիններն էլ կսկսեն արդեն մտածել ինչքան հնարավոր է իրենք այդ մասնագիտական նոր ավելի հզոր ներուժ ունենան, որպեսզի կարողանան այդ հարցադրումներին, մասնագիտական այդ փաստարկներին հակադրվել։ Հակառակ դեպքում, երբ պետական մարմինը ունի որոշակի լծակ, ունի տեղեկատվություն, եւ այդ տեղեկատվությունը լծակը կարողանում է օգտագործել, ստացվում է հաճախ նաև քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների ասածները հիմնազուրկ են դառնում։ Միջդեռ, եթե մի քիչ ավելի ուժեղ լինեին իրենք, հնարավոր է, որ ազդային եւ փոփոխության ենթարկեին նույն պետական մարմինների կողմից կայացվող որոշումների կամ ազդային այդ որոշումների վրա։ Այն, որ մենք օրինակ շրջակա միջավայրի փորձակնության համակարգում կարիք ունենք շատ լուրջ զարգացման, դա փաստ է, բայց դրան զուգահեռ մենք պետք է նաև հնարավորինս իհարկե ունենանք քաղաքացիական հասարակության կողմից նաև առաջարկվող լուծումներ, որը կարողանա փորձակնություն իրականացնող մարմինը եւ նաև որոշում կայացնող մարմինը հիմք ընդունել, հավաստի համարել։ Սրանք խնդիրներ են, որոնք կարծում եմ կարելի է, եւ եթե հնարավորություն կա ձեր ծրագրի շրջանակներում դիտարկեք դա։